Աստվածող Նիամենքիս ժողովուրդյան խոսքս որ պետք է խոսեմ այսպես է ներագրել մերժենք 사տանայի խորութները մինչ թեմայի մտքի անցնելը նախ կարճառոտ ներկայացնեմ այն որ ինչպես որտեղից հայտնվեց 사տանան որտեղ շատերի համար դեռ այնքան էլ པարզ չէ որ աստված բարի երևարի է ստեղծել ամեն ինչ բհապավոր դե հից սատանան իհարկե սկզբում ամեն ինչ բարի էր շատ բարի էր երբ որ վեցերորդ օր աստված ստեղծեց մարդուն եւ ամեն ինչ ավարտեց ստեղծագործությունը եւ ասում է աստված տեսա որ ամեն բան շատ բարի էր ոչ ոք չար չէր նա որ կոչվեց սատանա սկզբնական նրա անունը այդպես չէր նրա անունն էր արյուսյակ արյուսյակ առավոտյան ցաքող աստղ սա ցույց էր տալիս որ բարի բանի համար է ստեղծված երավոտյան ցաքող աստղ նա չար չէր ամենը երկրի վրա բարի է ամեն լավ ընթացքի մեջ է ինչե որ սատանայի սրտում ծնվեց մեղքը սատանայի srtumцам վեց մեղքը եւ գուզեմ եկ հատված կարդալ Եսայի Մարկարեի գրքի 14-րդ գլխի 12-ից 15 համարները որ ցույց է տալիս նախ ինչ տեղ ունեցավ նրա ներսում եւ դրա պատճառով շատ մեծ օժնություններ կորցրեց կարդում եմ 12-ից 15 համարը Եսայ մարգարեի 14-րդ գլխից Ինչպես վայր անկար երկնքից ով առավոտը ցաքող արյուսիակ գտրվեցար գետինն անկար ով ազգերը նկուն անողը Բայց ինքդ ասել է իր խոսրտումը վեր կելնեմ երկինք աստո աստղերից բartzը կդնեմ իմ աթորը կնստեմ Աստվածների Ժողովի Ժողովի սարի վրա UCC-ի ծայրեժումը վեր կելնեմ ամպերի բարձրությունների վրա բարս բարսիալին կնանվեմ բայց դու դժողքն ես իջել գուբի խորխորատները նրա սրտում այս հպարտությունը բարձրացավ եւ կամեցավ այսպես ասած հավասար լինել բարձր աստծու հավասար լինել աստվածային դիրք ունենալ, հրճակվել եւ երկրպակվել, պաշտվել որպես աստված։ Բայց նա ճշտակ էր։ Դա աշտարության դեմ էր, իրականություն չէր։ Նա եթե նույնիսկ թույլեր դրվեր, նա չէր կարող այդ դիրքում կանգնած մնալ։ Սակայն այդ մեծ հանցանքը գործեց գորոզություն հպարտություն ուզեց բարսյալին նմանվել հասնի բարսյալնի աթորը դնի այդ բարձր դիրքին եւ այս, այս չարությունը այս չարությունը ոնց ասած իրականացնելու այս նպատակին հասնելու համար սատանան սկսեց հակառակել աստծուն եւ աստծո պատկերով ստեղծած մարդուն Նրա սրտում ցակվեց ծնվեց սուտը մեղքը ոչ մեկ նրան չեր դրդել մեղանչելու ոչ այդ գොරոզությանն էին դրդել որևիցե՞ մեկը որևիցե՞ մեկը չեր դրդել նրան սուտ խոսելու ստութիամբ խապելու Եվան նրա սրտում ծնվեց մեղքը եթե Եվան ադամը մեղանչեցին նրանք մեղանչեցին սատանայի դրդմամբ իսկ 사탄ան ոչ միքից դրթված չէր իրենում զնվեց մեղքը եւ ստության խապեցեվային գիտեք այդ պատմությունը դրթեց նրան մեղանջելու արքերvast цаրից ուտելու 사탄 այսպես ասենք այդ նախքին լավ գեղեցիկ անունը opathavor անունը ունեցող հայուսյակը զրկվեց այդ անունից դարձավ հակարակող աստծուն, հակարակող ճշմարտությանը, ներժող դարձավ ճշմարտությանը։ Սատան հայր անվանվեց, որովհետև նրանում ծնվեց սուտը։ Դրա համար էլ փոչվեց սատան հայր։ Այդ հակարակությունները անելու պատճառով էլ գոչվեց հակարակող, հակարկորտ Սատանը։ Եվ Սատանային, այսինքն Վիշապին հետևեցին նաև իր առաջնորդության հանձնված հեշտակների խումբ իրեն փոր կառավարում էր մի խմբի հрюսիակը, որ մեղանչեց նրան հետևեցին նաև այդ խումբը։ Երևում է, որ նրանց էլ գայթակղացրած, հրապուրած, ինչպես է մանրամասությամբ չի խոսվում, այլ հետևեցին Ենթադրում եմ, վիշապը իր ագիով քաշում էր փոչով աստղերի 1/3 մասը։ Երբ որ մեղանչեց Արիսյակը, այդ սուրբ անվանը արժան չեղավ, եղավ հակառակորդ եւ նրան հետեւող հրեշտակներն էլ նրան հետեւեցին։ Դարձան նրա համար զորք եւ սատանայի համար դարձավ նաեւ զոր կետակայում այն մարտիկ, ովքեր հետեւեցին նրան։ Նրան հոստության անիրավ խորութերին դարցան նրանք էլ չար արթարությունը մերշող ստուցում սիրող այդ մարտիկ էլ դարցան զորք սատանայի եւ սկսվեց հակամարտությունը գնալով ավելի մեծացավ հակամարտությունը սատանայի եւ աստծո միջեւ մի պատերազմ, հոգևոր պատերազմ, արդեն հայտ բարձ է 사տանայի բանակներ, նրան հետեւող հեշտակները, նրան ծառայող հեշտակները եւ նրան ծառայող մարտիկ։ Աստծո կողմն են, Աստծո բանակներ, Աստծո սուրբ հեշտակները եւ Աստծուն ծառայող մարտիկ։ Չենք ասում ամեն Աստծուն հավատացող մարտիկ, մարտիկ կան, որ շատ հավատում են Աստված կա։ Շատ բաներ գիտեն, բայց չեն հոժարվում ճարայել Աստծուն։ Աստծո բանակի մեջ են նրանք, ովքեր ճարայում են Աստծուն։ Եվ այս հակառակություն, այս պայքարը Աստծո եւ Սատանայի միջեւ է՝ Լույսի եւ Խավարի, Բարու եւ Չարի։ Սակայն Թե դե իวัสսո բանակն են, աստուրի շն탉ները եւ աստուն ծառայ սուրբ աշտակները եւ աստուն ծառայող մարդիկ, սակայն այս պատերազմը աստունն է։ Մեր հզոր աստուն, որ ստեղծեց երկինքն երկինք ու երկիրը։ Իярք է նրան հաղթել անհնար է։ Աին էլ որ քիչ առաջ լսեցինք, դարերի մեջ տեսնում ենք թվացial կարծես հաղթություններ, բայց արստվում է դա եր պարտություններ սատանայի վորոշ բաներ ես էլ վորոշ բաներ համառոտ կասեմ ուրեմն այս հակառակությունը խորանալով ընկրկվեցին մարտիկ, որոնք հետեվեցին սատանային ու հետ արքիրը, որ շատ այն մարտիկ, որոնք հետեվում են սատանային, կարծես նրան նման արտահայտվի իշխելու, sense գորոզությունը, հպարտությունը Ինչպես նայեր մտածում աստուն հավասար անեմ իմ աթորը, այդ նույն երույթն արտահայտում է նրան ծառայող մարդկանց մոտ։ Եթե միջև անգամ մարդ ասում է, որ ես հավատում եմ աստուն, բայց գොරոզությամբ, ապարտությամբ ե ապրում, մերժում աստվածա շնչան խորուրդները, աստծո միտքը, աստծո խորուրդը, այս մարդը այն պատկերն ունի ինչ որ սատանան։ Կամ մարդիկ ուզում են շահից, բարքից հաստնելու մոլուցկով ամեն սդության ամեն ստոր ճանապարհներին դիմել ճիշտ այն նմանությունն է ինչ որ 사տանայի ասում է կեր չես մեռնի խապկանք եւ տեսնում ես այն մարտիկ որոնք հետեւում են ճարին այդ նույն պատկերը ունեն նմանվում են նրան աստուն հետեւողներն է, են նմանվում են աստուն Քրիստոսին օրից օր նմանվում են Քրիստոսին Եվ երբ որ Քրիստոս խաչվեց, ուշադրություն դարձրեք, ծածկված խոսում է Քրիստոսի խաչի այդ նրա աշխարգալը, առաջին գալը աշխարհ հայտնվելը մարդն ու մարդնում հայտնության 12-րդ գլխի 1-ից մինչև 6-րդ համարներում խոսում է Քրիստոսի աշխարգալու մասին եւ չի ասում խաչվեց հարություն առավ, սակայն հա դիտենք աշխարհ եկավ եւ նա խաչվեց, հարություն առավ Տերը, հաղթեց, ինչպես մարդիկ համարում էին պարտություն, բայց դա պարտություն չէր, Քրիստոս մինչև վերջ չմեղանչեց։ Սա իսկ հաղթություն էր եւ իր արդար լինելու պատճառով հենց հարություն առավ։ Հաղթություն 사տանայի դեմ և դրանից հետո կարծես այն որ ինչ էլ որ մնացել էր եր երկնքում որոշակի հնարավորություններ 사տանային դրանից է, է զրկվեց քրիստոսի խաչի գործի այդ հաղթությունից հետո մի ուրիշ պատերազմ երկնքում որ խոսում է 7-րդ համարում 7-րդ համարից մինչև 12 համարը կկարդամ պատերազմ եղավ երկնքում Միքայելը եւ նրա հրեշտակները պատերազմեցին վիշապի դեմ եւ վիշապը պատերազմեց եւ իր զորքը չկարողացան դեմ կենալ եւ ոչ ելտեղ գտնուvecավ նրանց համար երկնքում եւ վայր գցvecավ մեծ վիշապը այն առաջին օձը որ բանսարկու եւ սատանայի կոչվում այն բովանդակ աշխարհ կողորեցնողը վայր գցvecավ երկրի վրա Եվ իր հրեշտակներն էլ իրեն հետ վայր գցվեցան։ Մեծ ցայն լսեցի, որ ասում էր երկնքում. Հիմա փրկությունը եւ զորությունը եւ թակավալությունը եղավ մեր Աստծուն, եւ նրա եւ իշխանությունը եղավ նրա օծյալին։ Որ վայր գցվեցավ մեր իեղբայների ճարախոսը, որ ճարախոսում էր նրանցի նրանցի Աստու առաջին ցերեկ եւ 기շեր։ եւ նրանք հախտեցին նրան, գարի արյունով եւ իրենց վկայության հոսքով, եւ չսիրեցին իրենց հոգին ոչ ինքը իմա։ Սրա համար ուրախացեք ով ու երկինք եւ որ բնակված եք նրանում։ Վայ երկրին եւ ծովին եւ նրանցում բնակվողներին, որបាន ցարքում վայր իջավ ձեզ մոտ, որ մեծ բարգություն ունի, գիտենալով որ քիչ ժամանակ ունի ներկայացնում է, որ նա ավելի լուրջ հակառակություններ է ունենալու երկրյա, ինչպես որ մենք այսօր տեսնում ենք։ Սակայն 11 համարի ուշադրություն դարձրեցի, ասում է Սուրֆերի համար, ասում է նրանք հաղթեցին նրան, Գարի Արյունով եւ իրենց վկայության խոսքով եւ շիրեցին իրենց ողքին մինչեւ իմահ։ Գարի Արյունով նենք ծպցեցինք։ Արթարացան Քրիստոսով նրա վկայության խոսքը այսօր ունենք եւ օրս օրե հարստանում ենք ավետարանի խոսքով, նրա վկայության խոսքով եւ մեր, ասմիջ սիրեցին իրենց հոգին մինչեւ իմա։ Շատ բաներ կան, որ մեզ դուր են գալիս, պետք է դրանք թողնենք այն ամենը, ինչ որ խանգարում է մեզ ծիրոջ խոսքը ողնելուն, ծիրոջը հավատալուն, նրան վստահելուն։ Վիշապը ասում է, պետք է հակառակի մեծ բարգությամբ երկրի վրա 17 համարում է ասում է եւ Վիշապը բարգացավ այն կնկա վրա եւ գնաց պատերազմել պատերազմ անելու նրա մյուս ավակների հետ, որ աստո պատվիրանքները պահում են եւ Հիսուս Քրիստոսի վկայությունը ունեն։ Մենք 사տանայի դեմ հաղթության մեջ կլինենք Քրիստոսին վստահելով, նրա ըկայությունը խոսքը պահելով հաղթության մեջ կլինենք հարատև։ Թե այսօր, թե վաղը, թե ոչինչ, վերջ։ Սակայն մենք այս քանից որ նայում ենք, տեսնում ենք, որ բավական փորձ ունի Սատանան, ადაմի ժամանակից, որ սկսեց ակարակել մարդուն միջև հիմա շատ-շատերի հետ է գործել Սատանան եւ իր հեշտակները՝ հմտացել ինչպես մոլորեցնել մարդկանց, իր ստուտիամբ խափել, մոլորեցնել, ծնամություններ գցել նրանց մեջ՝ ապելություններ, կռիվներ, պատերազմներ, որ որով խանգարի մարդուն, որ մարդը չկարողանա Հիսուսին դառնալ, չհաստցնի ապաշխարել։ Ո՞նց ապաշխարել այս կյանքից հեռանալ մերնի։ չկարողանա մեղքերի թողություն ընդունի։ Ամբողջ պայքարը դրանում է։ Նա հաղթական չի համարվի, եթե մեկը մեռնի ապաշխարած Հիսուսով մեղքերի թողություն ունեցած։ Գարցից դասած, ինչպես քիչ առաջ էր լսեցինք, խաչեցին Հիսուսին։ Կյանքին դաշքում շատ ծուրփերի հալածեցին, բայց նրանք, որ հավատարիմ մնացին, նրանք չպարտվեցին, թեև մեռան։ Քրիստոս մեռավ եւ հարություն առավ այս հաղթությունը մեզ համար։ Այս հաղթությունը մեզ համար էլ։ Մերն է։ Ապաշխարհից մարդու մահը պարտություն չի դասատանայի պարտություն է չկարողացավ կոտրել նրա հավatքը նա մնաց հավատարիմ միջևի մահ բայց ախտությունը եթե կարողանա շեղել որբեսի ինքը լինի մարտու համար առածնորթող դեսիկ ինքը պայքարում է նույնիսկ համարձակվի հիսուսին մոտենալ ուզում էր ինքնն առածնորթի ասում էր եթե դու աստծո որդի ես ասա իսկ քարերը հաց դառնան Ուզում էր առաջնորդել իր խոսքով ինչ-որի բանաներ։ Տերը մերժեց։ Ախտություն էր մեր ժեց, դա, մերժելը։ Որպեսի մարդուն առաջնորդի իր հնարած տարբեր խափություններով, ստուտություններով, հնարած տարբեր կրոնքներ, կեղծ ուսմունքներ իբրև աստծո աստուն հաջող լինող ճանապարհներ են, սուտ վարթապետություններ։ Եվ այսօր տեսնում ենք շատ-շատ ազգեր, այնպիսի մուսմունքների մեջ են, որ Քրիստոսին աշխարի փրկչին չեն կարողանում ընդունել։ Իրենց իսկ վարտապետությունը չի թույլ տալիս ընդունել Հիսուս Քրիստոսի աստված լինելը, աստծորդ լինելը, փրկիչ լինելը։ Մեծ, պ, սենց ասած, պատեր են դրվել։ Մարդիկ մի ուսմունք են ընդունել, որ իրենք իսկ մերժելու են իրենց ընդունած ուսմունքի պատճառով Քրիստոսի մասին հայտնությունը։ Քրիստոս աշխարհի փրկիչ, բայց իրենց սիրողին, իրենց փրկություն շնորհողին չեն կարողանում ընդունել, եւ այդ իրենց ուսմունքները, որ ազգերի մեջ տարածվել է, եսայի մարգարության մեջ որ կարդացին, զուշադություն դարձրեցիք ինչեր ասում՝ ով ազգերը նկուն անող։ Մարդիկ այդ օտար ու ուսմունքները հոգի հարազատ են համարում։ Միջև անգամ, երբ որ Ինչ որ մի ազգից մեկը դառնում է Քրիստոս, Քրիստոսին, ապա աշխարում է, ասում է՝ դու թողել ես մերը։ Հակառակում ես մեր ուսմունքներին, մեր ազգայինին։ Բայց բոլուրինն է եղել Աստված եւ Քրիստոսը բոլուրի համար խոստացված փրկիչն է։ Բոլուրի համար խոստացված փրկիչն է նա։ Այս մոլորություներով կարողացավ ազգերին մեջ հաջողվեց նրան ազգերի մեջ դնել ուսմունքներ, որի պատճառով Քրիստոս մերժեն։ Օսո հրաշքն է, որ մարդի կարողանում են ապաշխարել տարբեր ուսմունքների ցա հրաշք է, Տեզովուրդ։ Որի ամեն մեկի ապաշխարությունն է հրաշք։ Ամեն մեկի։ Գարցես թե հենց այսպես էլ պետք է լիներ, հեշտությամբ ընդունեցինք Քրիստոսին։ Մենք ինքներս են եղելենք մոլորված հապված թեև այ ժողովուրդը այնպես մի գաղափարների մեջ է, է խորացած որ խանգարում են իրենց գաղափարները Քրիստոսին ընդունելու կարծում են թե իրենք ամենա աստվածա հաջող ժողովուրդն են սակայն Քրիստոսին չեն ընդունել ով չընդունեց Քրիստոսին իր մեղքերի համար պիտի դատվի ժողովուրդ ով ընդունեց Քրիստոսին նա կյանք կունենա Հիսուսին ընդունողը, Ավետարանի արkhայության խոսքը ընդունողը ազատվում է Սատանայի, այսպես ասած, ճիրաններից, խավարից, ազատվում է, նրա միտքը լուսավորվում է, սկսում է կարողանալ տեսնել շուրջը, լուսավորվում է միտքն Աստծո խոսքով։ Սատանան էլ գիտի, եթե մեկը դարձավ Հիսուսին, իր հսկողությունից իր իշխանությունից դուրս է գալու։ Էլ իրեն չի երկր բակելու, նույնիսկ հակառակելու է իրեն։ Ամեն ջան կանում է, որ պեսի մարթը ճապաշխարի։ Դերն առակներով որ խոսում է, առակներով ցույցեր տալիս են աշխարհի սկզբից սատանային հակառակություններ, օրինակ, որոմների առակը որ ասում է արտաշխարհն է։ Բարի ծեր ցանողը մարտի ворթին, այդ ծերն արքայության խոսքը եւ դշնամին, որ որոններ ցանեց սատանաներ եւ հունցնել աշխարհի վերջը։ Աստուծո իշտակներին աստված պետք է ուղարկի եւ հնձեն հավ, հավաքեն արթարներին դեպի կյանք Քրիստոսին, աստուն մեռյողներին դեպի, ասում է, անանցանելի գրակով։ Պետք է անցնեն ծույցը տալիս է այստեղ նույնպես, որ հակառակող սատանան է։ Մարտկութян հակառակող, որ մարդը պիտի մերժի նրա միտն ու խորութը։ Ես գուզեմ որոշակի ուշադրություն դարձնենք նորից, դե շատ անգամ լսել եք Սերմնացանի առակը՝ սա այդ մկնության հատվածը։ Մատթեոս ավետարանի 13-րդ գլխի 10-ից 23 համարները։ Դասնոթի 23 համարները։ Դուք հիմա լսեցեք զերմցանողի առակը։ Այն ամենից, որ արքայության խոսքը լսում է եւ չի իմանում, գալիս է ճարը եւ հպաշտակում նրա սրտի մեջ սերմածը։ Սա է ճանապարհի մոտ սեր, սերմածը։ Եվ կարկարոտ տեղը սերմածը նաեւ որ խոսքը լսելիս շուտով ուրախությունով ընդունում է նրան, բայց արմատ ճունի իր մեջ Այժմանակավոր է եւ երբ որ նեղություն կամ հালাցանք է լինում այն խոսքի համար շուտով գայթակղվում է եւ աշխարհի մեջ ծերմածը նայե որ խոսքը լսում է եւ այս աշխարհի հոգսերը եւ հարստության խափեությունը խեղդում են այն խեղդում են այն խոսքը եւ անպդուղ է լինում բայց բարի երկրում ծերմածը նայե որ խոսքը լսում է եւ իմանում որ եւ պտուղ է տալիս, որը 100, որը 60 եւ որը 30։ Ուշադրություն դարձրեք։ Այստեղ է ներկայանում է սատանայի գործելակերպը։ Նախ հիշեցնեմ ձեզ, սերմը դա արխայական խոսքն է, որ ասում են։ Այն ամենից, որ արխայական խոսքը լսում ենք, ինքը սերմը դա է։ Եվ սերմող տեղը մարդու սիրտն է։ Երբ որ խոսքը լսում է եւ չի իմանում մտքի մեջտեղ չի գտնում լսել է սակայն մտքի մեջտեղ չի գտնում չի իմանում սատանան կարողանում է հանել խոսքը սրտից այնպես է մොරանո որ կարծես սկի լսած չլնի գալիս է ճարը եւ հափշտակում նրա սրտի մեջ ծերմած Այսօր այդ գործելակերպը ունի 사տանան եւ այն կաննը բորեն է մտելուն որ մարթուն որ մարթին քի՞ նկատում որ 사տանանն է միջ կտալիս իրեն։ Հակառակություն բերում, կասկած, դերավատության մդկեր, անավատության մդկեր, ի՞նչ գիտես, ճիշտ է։ Մդկեր, որոնցով մարթուն, այսպես ասած, քցի կասկածի մեջ մարթը չհասկանա, որ իր լսածը արխայական խոսքն է։ Հրկության ավետարանը Քրիստոսի մասին եղող խոսքն է սա, իր համար շատ կարևոր է սա։ Ամեն ինչից կարևոր է, հացից ջրից կարևոր է։ Սա իր կյանքի համար էր։ Մարտը հեշտությամ թողեց հակառակորդի մտքերին դեղ տալով։ Ունի շատ-շատ մեծ փորձ։ Մարտուն գցելու կասկածների երկմտության մեջ մարդ ամբողջովին պիտի հաստատուն լինի տիրոջ խոսքի ուրա մտածելու։ Տիրոջ խոսքը պահելուն։ Ավետարանի արխայական խոսքը մարդու համար պիտի վերշնական լինի։ Երկրորդ վիճակը մարտիկ, որոնքին որ ասում են քարքարոտ տերսերմածը նաև որ խոսքը լսելիս շուտով ուրախությունով ընդունեցին, ընդունում են նրան, բայց արմատ ճունեն իր մեջ։ Այս ժամանակավոր են երբ որ նեղություն կամ հալածանք է լինում, այդ հալածանքերին այն խոսքի համար շուտով գայթակղում է։ Արմատ չկցեց իր սրտի մեջ, չհաստատվեց մարտը։ Այդ խոսքերով 46 մակերեսորեն մտեցավ։ Շատ-շատ մարտիկ այպես մակերեսորեն մտնում։ Նույնիսկ մարտիկ տարիներով հավatքի, կարծես հավatքի մեջ, բայց որ քնության պահ է լինում, տեսնում ես իսկապես Հորացած չն մտածել ծիրոջ խոսքի վրա արդա հայտվում է դա կյանքի տարբեր հարցերում եւ որ արդար մի վարմունք է տեսնում չի կարողանում այդ արդարությունը գնահատել կարծես կրթված չլինի աստծո խոսքով բայց ղեգեցում լսել է խոսք այդ խոսքի սրտում այնտեղ է չգտել որ արժան պիտի լիներ եւ արմատ ճունենալու պատճառով մի ինչ որ գայթակղեցնող հարցեր եւ հեշտությամբ գայթակղվեց։ Հեշտությամ, գայթա հեշտությամ կարողանա կարողացավ մարտա շեղվել, թողնել այն ակունքները թողնել, որտեղից սնուն դեր առնում։ Ասենք, տեսեք, Աստված տարբեր երբերով ցույց է տալիս մեզ մեզ դեպի իրեն գնալու ճանապարհը ասեմ։ Ասում է 19 համարը նորից կարդամ այն ամենից որ արքայական խոսքը լսում է եւ չի իմանում աստված ասեմ 쎌ը որ ցանում է մարդու միջոցով է դառնում մարդու միջոցով է որ խոսքը հաստում է մեզ միայն նախնական վկայության խոսքի մասին չա այլ ամբողջ մեր կյանքի ընթացքում մեք հոգեւորապես açում ենք հաստատվում ճշմարտության մեջ Աստույ եկեղեցուն տրված парքի տարբեր պարկերներ ունեցող մարդկանց աշխատանքով, որ Աստված առաջնորդում է այդ մարդկանց։ Եվ քրոնյա ժամերին պետք է ուրախալ լինենք։ Չսիրենք, ասեմ, չսիրեցին իրենց հոգին միջև ի մահ։ Կարողանանք հաղթական լինել միջև ի մահ։ Այն ակունքները, որ տարբեր առիթներով Աստված ծույցը տվել արքայության խոս gain ամենից որ լսում ես ումից որ լսում ես հեշ չգայթակողվես կանգուն մնաս դու ունես բազմուկայություններ մարտիկ որոնք աստծո խոսք են խոսել չշեղվես տարբեր դժվարություններ կարող են կանքում լինել արմատախիլ չնի խոսքը սրտից այն ընդածը որ ունես չչկործնես ինչեվ վերջ կարողանաս գնալ Զատանն ամեն հնարք ու զոմե բանեցնել, որ մարդը կորցնի ողնություն, այն ճարաներին կորցնի, որ իրեն պետք էին։ Շատ անգամ մարդկանց այսպես են գրթում, ասում են մարդիկ այս խաղակիր մարդիկ առաջել առաջացել են վայրի ժողովրդից։ Բայց իրականում այդպես չի։ Դուի որուներ ինչ խելացի միտք ինչ իմաստուն մարդ որ տապան կառուցեց ինչ դու ինչքան ներ բացատրիր տապանի չափերը նախագիծ ներկայացրու եթե այդ նախագիծը հասկացող չլինի մարդը չի կարան գալի այդտիսի քաղաքակիրթ կրթված այդտիսի իմաստուն մարդկանցից հերացան և վայրենացան ոչ թե վայրիներից առաջացան քաղաքակիրթները դրա համար մենք ինքներս պիտի արթուննիկ ինձանից սկսած սատանան այսօր բոլորի զդեմ է պայքարում բայց մենք կարող ենք հաղթել ղարան արյունով նրա ոգայության խոսքով արքայության խոսքով ավետարանի եւ չսիրենք մեր ոգին ոչ ի մի мах Նաև երրորդ վիճակը գիտենք, որ բշերի մեջ ծերմածը նաև որ խոսքը լուսում է այս աշխարի, հոգսերը, են, խոսկը, եւ այս աշխարհի հոգերը հարստության խափեություն խեղտում են խոսքը եւ անպտուղ է լինում։ Մարդու հայացքը ուղղվում է տարբեր ուղություներով։ Դիտարկիր է որ նեղության մեջ մարդիկ ավելի կարճում են աստուն։ Դժվար է եթե աստված հարստություն տա քեզ։ Աներավորություն տա դու կարող ես սպահել հողը չտարվել դրանով դա դժվար հարց է հեշտությամբ գայթակղվում են ժողովուրդ այքիչ առաջ էլ ասեցինք մի վկայություն շատ երիտասարդներ լսել են հողը բայց անհոգին ապերասնի դաշտում Աստծո վրա մտածեցին, Քրիստոսի վրա։ Այդ լսածը իրեն զոխնեց։ Գիտեին փրկության ճանապարհը, որն է Քրիստոսն է։ Դարձան նրան ապաշխարեցին ու փրկվեցին։ Ներազ երկընքում կտեսնենք այդ փրկվածներին։ Տեսեք հարստության, լենության մեջ մարդիկ սկսում են սառել, կամած, կամած սառել։ Ես ասում եմ Այս աշխարհի հոգսերը եւ հարստություն խափիությունը խեղտում են։ Խափիություն։ Գարցես թե, չէ՞ ժողովուրդ, այն ինչ ոսկե դինեն աս, մեքինել օкнаես, լավություն անես եւ տեսնում ես այս լավություն անողը ավեճարանի խոսքին ժամանակ ճունի։ Դա ինքննա խափիությունը։ Ամեն բանի ժամանակ կա։ Սատանան շատ նարքներ ունի, շատ նոր կերպով է մտնում, որ մարդը Շերվի չնկատի, եթե ջանկե անում որ Հիսուսին չընդունես, որ իր իշխանությունը չկորցնի մարտու վրա, եւ եթե մեկին կործրել է, ընդունել հիսուսին, է Հիսուսին, ջանկե անում որ շեղվի Քրիստոսից, որ նորից իշխանություն ձեռք բերի այդ մարտու վրա, կարողանա տանել դեպի խավար։ Դեպի ճարիկը, բայց նա չնկատի։ Հենց դա է վտանգը, որ մարտիկ Չեն նկատում 사τανայի մտենալը, նրա խորութները, նրա մտքերը։ Ամբողջ սրտով պետք է մերժés չարին։ Աստված իմաստություն տա բոլորիս, որ կարողանան նկատել նրա խապկանքը, խորամանկ մտքերը, 압ստամբության տանող 사τανայի մտքերը դժվար նկատելի են, բայց անկեղծությամբ պիտի գանկնենք աստծո առաջին որ տերոջ տիրոջից օգնություն ստանանք կարողություն ստանանք Շատ բաներ մեզ թվում է մեր կյանքում ճիշտ է։ Երբ որ Տերը մատը դնում է մի սխալի վրա, որ ինքն է տեսնում, բայց մենք չենք տեսնում, շատ անգամ մենք հակառակում ենք։ Եվ Աստված ուզում է մեզ ուղղել, մենք չենք նկատում, որ Աստծո ցործ է դա, ուզում է մեզ սրբել, չենք նկատում։ Աստված ունի բոլորիս իմաստություն տա, որ մենք կարողանանք նկատել եւ Սատանեի խորհուրդները մերժել։ Չորրորդ վիճակը նայեր որ այսպես ասենք հաստատ ընտրողներն են եւ պատուղ տվեցին այո հաստատուն ծirosh խոսք ընտրողներին շեղել չի հնարար չի ստացվի չարը չի կարող թեև իմաստուն է ունի դարերով փորձ մարդկանց վրա ազդելու շեղելու ունի բայց չի կարող խոսքը պահողին շեղել չի կարող հաստատուն լինողները չեն շեղվել ու ինքեւ վերջ Հովանես Արաքյալը տեսնում էր երկնքում մի բազմություն, որ սպիտակ հանդերսներով կանգնած էին երկնքում, եւ դեսեք Աստուգայի շուրջը նստած եղող երեցներից մեկը այսպիսի մի հարց է տալիս Հովանես Արաքյալին։ Ուրեմն կարծում եմ հայտնության գրքի 7-րդ գլխի 13-ամարից միջև 17-ամարը։ Եվ երեսներից մեկը պատասխանելով ասեց ինձ. Սրանք, որ սպիտակ հանդերձներ են հագել, ովեն եւ կամ որտեղից են եկել։ Եվ ես ասեցի նրան. Դեր, դու գիտես։ Իհարկե, ինեսլեսով հյերական լեսով, նայ եւ ուրիշ լեսներով էլ, դեր հայրեն մի տեսակ բառ ունենք ինեսլեսով տարբեր տեսակ բարեր ունեն, օրինակ մենք օկտագուրձունենք 파рон։ Այս Տեր այն որ դի, աստուն են ասում այդ բառը, չի էլի։ Միհարցանք ցույց տվող բար ասում է դեր դու գիտես։ Եվ նա ասեց ինձ. Սրանք են, որ գալիս են այն մեծ նեղությունից, եւ իրենց հանդերձները լվացրին եւ սպիտակեցին գարի արյունովը։ Նրանք համար Աստծո աթորի առաջին են։ Եվ պաշտում են նրան ցերեկ ու գիշեր նրա տաճարի մեջ։ Եվ աթորի վրա նստողը իր վրան կտարածի նրանց վրա, այլևս ոչ կսովեն, եւ ոչ կծարավեն, եւ չինքնի նրանց վրա ոչ արև, եւ ոչ մի տակույտ։ Որովհետեւ Գառը, որ աթորի մեջ է, կհովեն նրանց, եւ կառաջնորդի նրանց դեպի կյանքի ջրի ջրերի աղբյուրները։ Եվ աստված կսրբի ամեն արտասուքը նրանց աչքերից։ Փառք լինի աստու։ Այսպիսի օռնյալ ապագա է մեզ սպասում, մենք մեր սրբության համար էլ պիտի համբերությամբ աշխատենք երկայնամտությամբ, նամար այդ ցանկ մի ուրիշ տեղում գրքում ասում է՝ իմ համբերության խոսքը պահեցիր, այո, պիտի ջանք անես համբերությամբ աշխատես։ ասում է՝ չսիրեցին իրենց հոգին ինչեր իմա Մենք պետք է մերժենք չարի բոլոր խորհուրդները, չարի բոլոր մտքերը եւ պահենք սուրբ միաբանությունը մեր ծiroջ հետ եւ նրա սուրբ շողովրդի հետ անանցանելի միաբանություն։ Էն 1% անգամ 사տանայի մտքերին խորհուրդներին պետք է դեղ չտալ։ Ավետարանի խոսքը ճշմարտություն է եւ Ավետարանի խոսքը նաև եկեղեցուն տալով բացահայտելով աստված ցույց է տալիս ձեզ, որ այս ճշմարտության մեջ եք։ Դուք լույսի մեջ եք, ունեք մեծ վկայություններ։ Աստված ձեզ օրհնի ձեր պայքարը ցթուլացնեք։ Ինչปիսի հակարակություններ, որ սատանան նորանոր հակարակություններ է ծрақրի մեր դեմ, մենք կարող ենք հաղթել աստծո խոսքով ծիրոջ արյունով։ Միջև վերջ հավատարի մնալով ծիրոջը։ Հավատացեք դերը մեծ է դի պետք է ցուլanak ինչ չար լուր ե լսեք չպետք է կոտրվեք վայ ոնց կլինի ոնց կանենք աստված մեծ է աղոթք անենք դերը մեզ բոլորիս օջնի օջնի չարին խորութները մեզող լինենք ինչ هل չենք նկատում թող աստված մեզ օգնի հայտնի թող մեր սրտում մի անանգստություն դնի միչև նկատելի դառնա չընթունենք սատանայի միտք աղոթք անենք